με εκτάρι αράκ, τώρα γκρβέλε γερακόμ, πάει μαναγκύρ, γεφ. Ασκανά λέει, ώρα έτ πάει μαναγκύρ, ον τουνέλιτσι, γιώγο τι αμάρ. Բայց եթե նույնիսկ փորձենք ղեկավարվել պայմանագրի կետերով, պայմանագրի ասենք 6-րդ կետում հստակ նշված է, որ ադրբեջանական զորքեր Շուշիում այսօր չպիտի լինեն։ Բայց տեսնում եք, Ադրբեջանը փաստորեն միակողմանի արդեն խախտում է պայմանագիրը։ Հետո պայմանագրի մյուս կետերում նշված է փախստականների վերադարձ։ Հիմա եթե մեր հայրենի կառավարությունը մեզ չի ընդունում որպես խախստական, ապա վերադարձ ինչպես է դա լինելու, հասկանալի է, պայմանագրում գրած է փախստականների եւ բռնի տեղահանվածների, ոչ մի կարգավիճակ չի տված մեզ, եւ սա գալիս է դեռևս 88-ի սխալ քաղաքականությունից, երբ որ տեսեք Ադրբեջանը իր 350,000 փախստականներին աշխարհին ներկայացրեց որպես 1 միլիոն փախստական, հա, որոնք իր տարածքում էին տեղափոխվել, Ադրբեջանի տարածքից դուրս չէին եկել, բայց ինքը աշխարհին համոզեց, որ դրանք փախստական են։ Իսկ մենք, որ ասենք դեռ 88-ին 800,000 Ադրբեջանից փախստականներ եկան Հայաստան, իրենք ոչ մի կարգավիճակ չստացան։ Եվ փաստորեն միջազգային հանրությունը չիմացա, որ գոյությունի այդպիսի խավ եւ այդ խավի ցավերով միջազգային հանրությունը չտարապեց։ Այսօր էլի շարունակում է նույն քաղաքականությունը։ Հստակ մեր քրիստոնեության մեջ գրած է, թե ասում է, ծառը պտուղից են ճանաչում։ Հիմա 30 տարին ցույց է տվել, ինչ պտուղի ենք մենք ասել։ Պատերազմ է պարտվել ենք, հա։ Հիմա նորից շարունակենք վստահել այս մարդկանց, որ էլի իրենք տանեն այս նավը, հասկանալ է, որ սխալ է։ Այս կառավարությունը կամ ինքը հայրության աստիճանի տակ պիտի փոխվի դեպի ազգայինը եւ սկսի ազգային շահերը ներկայացնելը, ներկայացնել մեր փախստականների շահերը։ Տեսեք, ես ամեն անգամ պնդում եմ, որ պետք է հետևել թշնամի երկրի գործողություններին, որոնք արդյունքի են հասել, չէ՞։ Իրենք ինչ են արել, հիմնադրել են փախստականների ավաններ, հա, միջազգային դիտորդներ են բերել, ցույց են տվել աշխարհին, տեսեք այս հայերը ինչի են հասել մեր բնակիչներին, հա։ Այսինքն ուղին նույնն է, մենք էլ պետք է նույնը անենք։ Ես որ ասում եմ Երևանի շուրջը փախստականների ավանի հիմնադրում, դա հենց այնպես չեմ ասում, դա մտածված ծրագրային պետք է իրականացվի, որովհետև ուղին դա է, լուծման ուղին դա է։ Եթե դու միջազգային հանրությանը չկարողանաս համոզել, որ դու ունես փախստականներ, ինչպես ես դու քո հարցը լուծելու, ով է քո հարցը լուծելու։ Ցանկացած միջազգային կազմակերպության, երբ որ մենք մոտիկանում ենք, դիմում ենք հանձնում, իրենք դա են ասում, ձեր կառավարությունը ձեզ ճանաչում է որպես փախստական։ Այս է կարևորը, ավանը հիմնադրել, բնակչությանը կենտրոնացնել մի տեղ, որպեսզի համայնքը չքայքայվի, չէ, համայնքային ամենադժվար բանը, որ մենք այսօր ցանկացած գնանք Հայաստանի ցանկացած բնակավայր, չկա համայնքային ապրելակերպ, հա, ասինքն սա նաև հետագա ծրագրային ապրում է։ Եթե մենք ուզում ենք Ադրբեջանի դեմ պատերազմ հաղթել, ապա այս քաղաքականությունը պետք է վարել եւ այստեղից որպեսի ճնշում լինի Ադրբեջանի վրա։ Սա է ամբողջ մեր մտայնությունը։ Եթե Արցախից մեկ այլ տարածք տրամադրեն, որպեսզի գնաք բնակվեք, չեք ցանկանում։ Տեսեք, Արցախում ծրագիրը ինչպես է, Արցախում ասում են շուշեցիներին եւ հադրութեցիներին տեղավորում ենք Ստեփանակերտում, մյուսներին տեղավորում ենք տարբեր գյուղական վայրերում։ Մենք գնում գալիս ենք, նենշի, որ մենք մշտական Հայաստանում ենք գտնում։ Լուծմանը բանալին հետևյալն է, որ մինչև 3 տարին է դա լինելու։ Մինչև 3 տարին այս բնակիչները որտեղ ապրեն։ Ինչու է մեր կառավարությունը այդ ամբողջ ծանրության բերը վերցնում իր վրա։ Էս է մոտեցումը։ Այսինքն ինչու միջազգային հանրությանը մենք չենք հրավիրում այս կետի վրա։ Եվ երբ որ ասում են, նորից ենք ասում, հա, լավ, Ստեփանակերտում առանձի Շուշի համայնքը հիմնադրում, թե բաժանվում է տարբեր շենքերի, տարբեր տարածքների միջև, սա էլ է մոտեցում, հասկանում եք, ասինքն
Արդեն 92-ին մենք տեսել ենք այդ սխալ քաղաքականության հետևանքը։ Այն ժամանակ 88-ին Շուշիից դուրս են եկել 2700 Շուշեցի ընտանիք։ 92-ին Շուշին ազատագրելուց քանի Շուշեցի ընտանիք մենք ունեցանք վերադարձ Շուշի։ Շատ քիչ, մատների վրա կարելի հաշվել։ Մեծ մասը թողեցին, հեռացան Ռուսաստաններ։ Այդ քաղաքականության արդյունքները որպես պատմաբան ես վերլուծելով եմ, որ ասում եմ, որ մենք ուզենք թե չուզենք, պետք է գնանք այն քայլերով, որով գնացել է մեր թշնամին։ Հասկանալի է։ Եվ եթե մեր թշնամին այդ քայլերով գնացել է ու հաջողել է, ասիկ միջազգային հանրությանը կարողացել է համոզել, որ ինքը ունի փախստականներ, ինչու մենք չենք գնում նույն ճանապարհով։ Որտեղ այդ ճանապարհը արդեն փորձված է։ Մեր հայտնագործած հեծանիվը չաշխատեց 30 տարիներ։ 92 թվականին մենք 800,000 գաղթականներին չճանաչելով որպես փախստական, հա, արդյունքում ունեցանք այն, որ այսօր համաշխարհային հանրությունը Հայաստանին մեկուսացրեց։ Պատերազմի ժամանակ դուք տեսել եք, որ որևէ մի պետություն փորձի աջակցել Հայաստանին։ Ոչ, բոլորը, հա, խոսքով, Ֆրանսիան խոսքով աջակցում էր։ Գոնե դրա համար շնորհակալություն։ Բայց իրականությունը այն է, որ այս պատերազմում Հայաստանը մնաց մեկուսացված։ Ինչու? Որտեվ նախկին քաղաքականությունը սխալ էր վարվել, որ մենք չենք կարողացել աշխարհին համոզել, որ տեսեք, 800,000 փախստական ունենք Հայաստանում, հա։ Պետությունը լրիվ ինքն է իր վրա վերցրել այդ բեռը, լուծել այդ 800,000-ի հարցը, միջազգային հանրությանը չի բերել ծանոթացնելու իրավիճակին, ցույց չի տվել, որ այս 800,000-ը տարապում են Ադրբեջանի մեղքով, սա Ադրբեջանը իր տարածքից դուրս հանել այս բնակչությանը։ Եվ այսօր նույնը էլի կրկնում են մեր քաղաքագետները, որ իրանց չափից դուրս խելոքի տեղ են դնում, հասկանում եք։ Խնդիրների մասին Արցախի կառավարությանը հայտնել եք, ինչ են ասել։ Դուք այսօր այդ միջոցներն եք, որոնց միջոցով մենք հասանելի ենք դարձնում մեր մոտեցումները, ասինքն մենք կողքից նայում ենք, կողքից հանդիպումները մի անգամ հանդիպել ենք, ասենք, հա, ուրեմն եղել է հանդիպում նաև Արցախի նախագահի հետ, որտեղ ինքը խոստացել էր այդ 3 տարվա ժամկետում բնակարանների ապահովման հարցը։ Ես ձեզ եմ հարցում, բալավ էս 3 տարի էս բնակչությունը ինչ անի, որտեղ բնակի։ Հիմա ասենք իմ որդին, որ ծառայողական տարիքի է, որ մասնակցել է էս պատերազմին, այսօր գտնվում է Արցախում։ Ինքը որպես ասենք զինվորական են անդեղա, չէ՞։ Բայց որտեղ է ինքը բնակում։ Իր ընկերոջ տանը։ Հիմա լավ, տիկինես գնաց ընդեղ, բայց այդ ընկերը հո ինքն էլ է, չէ՞, փախստական մարդը։ Ինչի պետքա բնակչությունը միշտ իր վրա կրի այս սանրությունը, էլի խնդիրը դա է։ Այսինքն հուլիս ամսից նաև բնակարանի վարձը չի օգնում կառավարությունը։ Բնակարանների վարձը պակասեցվեց, փաստորեն, հա։ Մեկ անձին, մեծահասակ անձին 25,000 էս որոշումը, դա հասկանում եք, բնակարանը վարձով տվողի հետ պայմանավորվել են, որ այդ գինը սահմանել են, հասկանում եք, ամենապակասը այսօր Հայաստանում 100,000-ը բնակավայր, ամենապակասը։ Հիմա այդ 100,000-ը որտեղից է այդ բնակիչի տալու, ինչպես է լուծելու իր սոցիալական խնդիրները։ Այսինքն մենք կառավարության ներկայացում ենք այն բաստողումները, որ իրանք չեն տեսնում։ Այսինքն այն չի, որ մենք դեմ ենք կառավարությունը։ Շատ լավ է, որ ուզում են ինչ-որ ձևերով լուծել ինչ-որ հարցը, բայց իրանց բաստողումներին ենք մենք անդրադառնում, որ տեսեք, բացեք թողել էս վիճակը, բամարդը ոնց պիտի իրա բնականի վարձը էս 3 տարին, հա, մինչև դուք շենքերը սարքեք եւ ամեն ինչ, ամեն ինչ։ Ես իմ տունս իմ աչքի առաջ պայթել եմ, ինչի մասին է խոսքը։ Հոկտեմբերի 29-ին իմ տունս 500 կիլոգրամանց ռումբ են գցել տան կողքը, եւ պանիկ բան սաղ ասենց գարմոնի նման ասենց բան է եղել, մտել եմ ներսի, տեսել եմ, դա պատմելու բան չի, ինչ է։ Ես դրանից հետո մնացել եմ Շուշիում ինչու նոյեմբերի 6-ը, ասինքն այն վերջին օրը, երբ որ արդեն խաղ բնակչությունը լրիվությամբ սկսեց լքել քաղաք։ Տեսեք, դուք ինքներդ դատեք, էլի։ Եթե պատմականորեն անդրադառնանք 1795 թվականին թշնամին պաշարել է Շուշին,
33 օր քաղաքը դիմադրել է ու չի ընկել։ 1826 թվականին էլի պաշարել են Շուշին, 58 օր դիմադրել է։ Պատմության դասագրքերում գրված է 40 օր, բայց ճիշտ չի։ 58 օր քաղաքը դիմադրել է եւ չի հանձնվել։ Այս պատերազմի ժամանակ կարելի ասել, ոչ Հադրութն է լուրջորեն դիմադրել, ոչ Շուշին։ Թե դա հանձնվել է, չի հանձնվել, դա զինվորական դատախազության, ինչու՞ չէ, նաև սովորական դատարանների որոշման հարցը։ Մենք բնակիչներս ընդամենը գիտեք ոնց է, մեր ենթադրություններն ենք անում։ Դե հիմա նայ, մարդը մտածում, ասում են, բալավ, ստեղ ինչու՞ս են։ Հիմա ես այլ ասում եմ, բա ինչու՞ ես մեկ կողմում եղավ դիմադրություն, ես մյուս կողմում չեղավ։ Հիմա երբ որ մեր իշխանությունները հրաժարվում են Շուշին և Հադրութը համարել օկուպացված տարածքներ, ուժը դա է պատճառը, որ նաև դուք կարգավիճակ չեք ստանում։ Տեսեք, սա քաղաքական անգարագիտություն է, քաղաքական։ Ինչու՞, որտեղ իշխանության եկողը դիվանագիտական որևէ դպրոց չի ավարտել, կամ դիվանագիտական որևէ դպրոցի ներկայացուցիչի չի հարցրել, ինչպես է օրինակ այս հարցի լուծումը, չէ՞։ Երբ որ մենք քաղաքագետների հետ ենք հարցը քննարկում, ապա տեսնում ենք, որ քաղաքագետը ասում է, այո, պետք է ներկա իշխանությունը ճանաչի, որ այդ երկու տարածքները զավթված են։ Դա է վկայում, տեսեք, երբեմն մարդիկ հարցնում են, ասում են, ինչու մենք գրում ենք Հայաստանի Հանրապետության անձնագիր, հա՞, որովհետև 1989 թվականին Հայաստանի խորհրդային հանրապետության գերագույն խորհրդի եւ Արցախի ազգային ժողովի միասնական որոշմամբ մենք միացյալ պետություն էինք դարձել։ Այդ որոշման կետերից մեկում էլ գրված է, որ բոլոր քաղաքացիներին պետք է տան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Հիմա երբ որ ես նայում եմ իմ ազնագրում գրված է Հայաստանի Հանրապետության Շուշի քաղաք, հա, եւ եթե այդպես գրված է, դա նշանակում է, որ պետականորեն այդ ձև են չէ մտածում։ Եթե պետականորեն այդ ձև են մտածում, ապա մնում է զարմանալ, թե ինչու ներկայ կառավարությունը չի ասում Ադրբեջանին, հանի արա քո բանակը մեր տարածքից, դու զավթի չես։ Կամ անդրադառնանք, ինչու միջազգային հանրությունը այդպես չի ճանաչում։ Նշանակում է դիվանագիտական ինչ որ մենք սխալներ թույլ ենք, չէ՞ տվել։ Հույս ունեք վերադառնալու։ Ոչ թե հույս ունեմ, ես հավատացած եմ։ Երբ որ ես ասում եմ, տեսեք, ինչ եմ ասում, ժամանակավոր բնակարաններով ավաններ Հայաստանի տարածքում, ինչու՞, Երևանի մոտ, որովհետև այդ ձևը հնարավոր նախ ամբողջ Հայաստանում մեկ ծրվածներին հավաքեն, թույլ չտալ, որ համայնքը որպես այդպիսին կորցնի դեմքը, իսկ եթե դու համայնքը հավաքես, սկսես իմանալ համայնքի պահանջները, նաև համայնքի տղամարդ կանցա հեշ, չէ՞, ասիկա մարդիկ ստիպում են, ես արդեն սկսում եմ փակագծեր բացել, որ ես չպիտի բացեմ, հասկանում եք, ես ինքս ռազմական որոշակի շրջանակների հետ կապեր ունեմ եւ գիտեմ ինչ կարանք մենք անենք։ Շուշին ազատագրելը հեշտ, շատ հեշտ է։ Խնդիրն անում է, որ մենք պետք է ոչ թե մտածենք ինչպես ենք Շուշին ազատագրում, այլ մենք պետք է մտածենք հաջորդ երկարատև պատերազմ ինչպես է լինելու, այսինքն տեխնոլոգիական այդ պատերազմը մենք պատրաստ ենք դրան, թե չէ։ Մարդկային գործոնը կամ ասկամաց հավասարումա զրոյի, հաջորդ պատերազմը տեխնոլոգիական պատերազմներ, ես դրա մասին ասել եմ 2016 թվականի ապրիլյան պատերազմին, երբ ասել եմ, որ տեխնոլոգիաների պատերազմ է լինելու։ Տեսակ չէ եղավ տեխնոլոգիայի, մարդը նստած ջոյստիկներով ռազմաճակատում հարցեր էր լուծում։ Սա է, այն որ մենք հաղթելու ենք, դրանում կասկած չկա, այն որ մեր բանակը բավականին հոգևոր ինքը տեսանկյունից շատ է բարձր ադրբեջանական բանակից, դրանում աբսոլյուտ կասկած չկա։ Պարզապես մեր ժամանակապետ վերազինվել, էմոցիոնալ դաշտից իջնենք լուրջ դաշտ, լուծենք մեր բոլոր այս խնդիրները, հա, հիմա ես երբ որ նայում եմ բնակարանային հագին շինարարությունները, որ գնում է Երևանում, ասում է, որ փաստորեն եթե ուզում են, կարողանում են անել, ցանկության հարցը։